Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ողջ աշխարից։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին AMJ News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում ձեզ համար աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ ԱՄՆ հիասթափված է Ռուսաստանի քայլից։ ԱՄՆ մի շարք դեսպանատներ կիրակի օրը փակվելու են։ Կալիֆորնիայում անհետ կորել է հայ երիտասարդը։ Արտագաղթը հասել է ռեկորդային ցուցանիշի։ Մահացել է Ազատ Գասպարյանը։ Իսկ այժմ առավել մանրամասն։ ԱՄՆ նախագահ Բարակ Օբաման երկրի ռազմաօդային ուժերի նախարարի պաշտոնում կառաջադրի Դեբրա Լի Ջեյմսին։ Օբամայի կողմից առաջադրվելուց հետո նրա թեկնածությունը պետք է քվեարկություն անցնի ԱՄՆ սենատում։ Եթե Ջեյմսը հաստատվի, ապա դա կլինի պատմության մեջ երկրորդ դեպքը, երբ ռազմաօդային ուժերը կին է ղեկավարում։ Առաջին անգամ այդ պաշտոնը 1994-ից 97 թվականներին զբաղեցրել է Շեյլա Ուինդելը։ Ջեյմսը ներկայումս Science Applications International Corporation ընկերության top manager-ն է։ Օբաման նաև նշել է, թե մտադիր է հարկային ծառայության ղեկավարի պաշտոնում առաջադրել Ֆրեդի Մակ ընկերության նախկին ղեկավար Ջան Քասկնայնի թեկնածությունը։ Պետական և մասնավոր սեկտորում աշխատանքի երկար տարիների փորձ ունենալով Ջանը գիտի ինչպես ղեկավարել, նշել է Օբաման։ Քասկինենի թեկնածությունը ևս պետք է հաստատի Սենատը։ ԱՄՆ Սենատը գրեթե միաձայն հավանություն է տվել նախագահ Բարակ Օբամայի ընտրությանը Միացյալ Ազգերի կազմակերպությունում ԱՄՆ դեսպանի պաշտոնում նշանակելու ներքին քաղաքականության մասով իր նախկին խորհրդական և հայտնի իրավապաշտպան Սմենթա Փաուերին։ Ծագումով իռլանդացի Փաուերը նշանակվել է Սյուզեն Ռայսի զբաղեցրած պաշտոնում որպես մարդու իրավունքների և արժանապատվության վաղեմի պաշտպան։ Նա կանդրադառնա ԱՄՆ ընդհանուր իրավունքներին, հիմնարար ազատությանը և ազգային շահերին, ներկայացնելով թեկնածուին, հայտարարել է Օբաման։ 2003-ին Պուլիցերյան մրցանակ ստացավ իր խնդիրը դժոխքից ամերիկյան ցեղասպանության դարում գրքի համար, որտեղ մանրամասն անդրադարձել է հայոց ցեղասպանությանը։ ԱՄՆ-ում մահապատիժների թվով առաջատար Թեքսաս նահանգում վերջանում են ներարկումների համար դեղամիջոցները։ Այս տեղեկությունը հաստատել է Թեքսասի քրեական դատարանի ներկայացուցիչ Ջեյսոն Քլարքը։ Նրա հայտարարությունում ասվում է, որ Պենտո Բարբիտալի պաշարները կվերջանան սեպտեմբերին։ Գերատեսչությունը ուսումնասիրում է Պենտո Բարբիտալի կամ այլ դեղորայքի աղբյուրներ հայտնաբերելու հնարավորությունները մահացու ներարկումներ իրականացնելու համար, նշել է Քլարքը։ 2013 թվականին Թեքսասում մահապատժի են ենթարկվել 11 կալանավորներ, եւս 2 մահապատիժներ նախատեսված են սեպտեմբերին, իսկ մինչև տարվա վերջ պետք է իրականացվեն առնվազն 5-ը։ ԱՄՆ հիասթափված է Ռուսաստանի քայլից, դիտենք մանրամասները։ ԱՄՆ նախագահ Բարակ Օբաման կոնգրեսի առաջնորդների հետ քննարկել է ամերիկյան հատուկ ծառայությունների գաղտնի ծրագրերը, որոնց գոյության մասին հայտնել էր CIA-ի նախկին աշխատակից Էդվարդ Սնոդենը։ Սպիտակ տան մամուլի քարտուղար Ջեյ Քարնիի խոսքով հրավիրվել են հանրապետական և դեմոկրատ խմբակցությունների ղեկավարները և հատուկ հանձնաժողովների ղեկավարները։ Հանդիպումից առաջ հետախուզական ծառայություններն ընդգծել են ծրագրերի կարևորությունը ԱՄՆ ազգային անվտանգության համար։ Միևնույն ժամանակ նրանք պատրաստակամություն են հայտնել խմբագրել այդ ծրագրերը ավելի թափանցիկ դարձնել հասարակության համար։ Ջեյ Քարնին նաև անդրադարձել է Ռուսաստանի կողմից Սնոդենին 1 տարով ապաստան տրամադրելու որոշմանը և նշել, թե Վաշինգտոնը ծայրահեղ հիասթափված է ռուսական իշխանությունների որոշումից։ Սպիտակ տունը հարցականի տակ է դրել ԱՄՆ-ի և Ռուսաստանի նախագահների հանդիպման հնարավորությունը Սանկտ Պետերբուրգում կայանալիք գագաթնաժողովին։ «Մենք ծայրահեղ հիասթափված ենք, որ ռուսական կողմը նման քայլի է գնացել, չնայած մեր բացահայտ խնդրանքներին», հայտարարել է Ջեյ Քարնին։ Նրա խոսքերով Մոսկվայի որոշումը վնաս է հասցնում իրենց երկարատև և համատեղ աշխատանքին քրեական հետաքննության ոլորտում, որում առաջընթաց էր նկատվում Բաստոնի մարաթոնի ժամանակ տեղի ունեցած ահաբեկչությունից հետո։ Քալորադո նահանգում ԱՄՆ զինված ուժերի Fort Carson ռազմակայանի տարածքում կայծակի հարվածից տուժել են 12 զինծառայողներ։ Ռազմակայանի ներկայացուցիչ Earl Brown-ի խոսքով զինվորներից մեկը գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։
Զինծառայողները պարապմունք էին անում բաց տեղանքում, երբ հաղորդվել է այդ շրջանում կարող է կայծակ լինել։ Ոչ բոլորին է հաջողվել վազել դեպի Թաքստոցը, ասել է Բրաունը։ Ֆորտ Քարսոն ռազմակայանը գտնվում է Քաուրադո Սփրինգսից ոչ հեռու։ Այնտեղ տեղակայված է հետևակային դիվիզիա, հատուկ նշանակության զորքերի խումբ, ինժեներական գումարտակ, ԱՄՆ ռազմական օդուժի աջակցման ավիաեսկադրոն և այլ ստորաբաժանումներ։ Նշենք, որ երկու շաբաթ առաջ էլ կայծակի հարվածից վիրավորվել էին Քաուրադոյի մի ֆերմայի 11 աշխատակիցներ։ Քաստեյքում 8-ամյա երեխան տեղափոխվել է հիվանդանոց, երբ նրան գտել են իրենց տանը ջրով լցված լվացքի մեքենայի մեջ։ Շերիֆի ներկայացուցիչներին ազանգել են Փենսի Քորթ փողոցի տներից մեկից 3:30-ին, երբ երեխայի հայրը գտել է որդուն, միջադեպի ժամանակ մայրը խանութում է եղել։ Տղան տանը միայնակ մնացել է մոտ 20 րոպե, ապա հայրը գտել է նրան և փրկարարների կանչել։ Բժիշկները նրան հայտնաբերել են լվացքի մեքենայի մոտ անգիտակից վիճակում։ Տղային տեղափոխել են հիվանդանոց, ըստ բժիշկների նրա վիճակը ծայրահեղ ծանր է, սակայն կայուն։ Դեպքի կապակցությամբ իրավապահները հետաքննություն են սկսել։ Մի շարք դեսպանատներ կիրակի օրը փակվելու են։ Դիտենք մանրամասները։ ԱՄՆ կիրակի օգոստոսի 4-ին անվտանգության նկատառումներով մի շարք երկրներում, գլխավորապես մերձավոր արևելքում, կփակի դեսպանատները և հյուպատոսարանները։ Այդ մասին հայտնել է պետքարտուղարության ներկայացուցիչ Մերի Հարֆը։ Նրա խոսքով, որոշումը վերաբերելու է ցանկացած դիվանագիտական ներկայացության, որը սովորաբար աշխատում է կիրակի օրերին։ Որոշումը Հարֆը մեկնաբանել է անհրաժեշտ զգուշավորությամբ և դեսպանատների աշխատակիցներին և այցելուներին պաշտպանելու նկատառմամբ։ Ընդ որում, հայտարարության մեջ չի նշվում, թե որ դեսպանատներն են փակվելու, ինչպես նաև թե ինչ տեսակի վտանգ է սպառնում նրանց օգոստոսի 4-ին։ Մուսուլմանական երկրներում կիրակի աշխատանքային օր է։ Մյուս երկրներում ամերիկյան ներկայացությունները կիրակի օրերին սովորաբար փակ են։ Այլ երկրներում ամերիկյան դեսպանատները հաճախ թիրախ են դառնում բողոքի զանգվածային ցույցերի ժամանակ։ 2012 թվականի սեպտեմբերի 11-ին Լիբիայի Բենղազի քաղաքում ամերիկյան հուպատոսության վրա իրականացվել էր հարձակում, որի հետևանքով զոհվել էր ԱՄՆ-ի 4 քաղաքացի, այդ թվում դեսպան Քրիստոֆեր Սթիվենսը։ Մենք ԱՄՆ ներկայացուցիչներին, որոնք սովորաբար աշխատում են կիրակի օրերին, հանձնարարել ենք ժամանակավոր դադարեցնել աշխատանքը, հատկապես օգոստոսի 4-ին, պարզաբանել է Մերի Հարֆը։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMGA News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Լոս Անջելեսի դատարանը պարտավորեցրել է կաթոլիկ եկեղեցուն հրապարակել արխիվային փաստաթղթեր, որոնցում տասնամյակներ շարունակ թաքցվել է, որ հոգևորականության շրջանում առկա է մանկապղծության երևույթը։ Associated Press-ի փոխանցմամբ նման որոշման նպատակն է պատմել սեռական բռնությունների մասին։ Հոգևորականներից մեկը Ռուբեն Մարտինեսը հարցակնությունների ընթացքում խոստովանել է, որ պղծել է ավելի քան 100 տղաների, այդ թվում իր 5-ամյա եղբորը սեռական կապեր է ունեցել մարմնավաճառ տղամարդկանց հետ և հաճախ է այցելել սթրիպտիզ ակումբներ։ Նրա խոստովանությունները կազմում են փաստաթղթերի մոտ 2000 էջեր, որտեղ ներկայացված են նաև Լոս Անջելեսի բազմաթիվ հոգևորականների տարաբնույթ արարքներ։ Նյութերը վերաբերում են 10 հոգևորականների և 2 միանձնուհիների, որոնք մեղադրվում են մանկապղծության մեջ։ Հարավային Կալիֆոռնիայում եկեղեցիներից և կրոնական այլ վայրերից գողության մեջ մեղադրվող երկու գողերը խոստովանել են իրենց մեղքը և դատապարտվել 1 տարվա ազատազրկման։ Նրանք գողություն էին կատարել նաև հայկական եկեղեցուց։ 45-ամյա Ռոբերտ Լի Դենիսը և 21-ամյա Ֆերնանդո Ֆլորեսը ստացել են նույն պատժաչափը, ինչ անցած ամիս իր մեղքը ընդունած 29-ամյա Դենիել Քորտեսը։ 4-րդ մեղադրյալը 39-ամյա Ջեյմս Դորշտը, ով ավելի վաղ պայմանական ազատ էր արձակվել, կրկին դատարանի առջև կկանգնի օգոստոսի 26-ին։ Ոստիկանության տվյալներով այս քարյակ կամ 1 տարվա ընթացքում գողություն է կատարել Էնահայմի, Իրվայնի և Սանտա Անայի տաճարներից, կոտրելով կամ իրենց հետ տանելով չհրկիզվող պահարանները։ Դրանցից մեկում եղել է նախորդ գիշերը կայացած բինգոից ստացված եկամուտը։ Գործը բացահայտվել է Սանտա Անայում հայկական 40 նահատակած եկեղեցում գողությունից հետո։ Եկեղեցու տեսախցիկը արձանագրել էր կատարվածը և հստակ տեսանելի էր նրանցից մեկի դեմքը։ Կալիֆոռնիայի Բրբենք քաղաքի բնակիչ 24-ամյա Գևորգ Բոյաջյանի ընտանիքը դիմել է հանրությանը, խնդրելով օգնել իրենց պարզելու Գևորգի գտնվելու վայրը։
Գևորգին վերջին անգամ տեսել են հուլիսի 20-ին երեկոյան իր սպիտակ Lexus սեդանով տնից դուրս գալիս։ Հեռանալիս Գևորգը տխուր է եղել։ Մեկ ժամ անց նա հեռախոսով հետևյալ բովանդակության հաղորդագրությունն է ուղարկել ընկերոջը՝ «Զանգ ինձ»։ Ընկերը զանգել է միայն մեկ ժամ անց, բայց Գևորգի հեռախոսը անջատված է եղել։ Հաջորդ առավոտյան նա աշխատանքի չի գնացել, ինչը ընտանիքի անդամների խոսքով բնորոշ չէ միշտ առաջին աշխատավայր հասնող և պատասխանատու երիտասարդին։ Բոյաջյանի ընտանիքը նրա անհետանալու մասին ոստիկանությանը տեղեկացրել է 4 օր անց, հուլիսի 24-ին։ Գևորգի անձնագիրը տանն է, իսկ բանկային քարտերը կամ հեռախոսահամարը հուլիսի 20-ից սկսած չեն գործածվել։ Տեղի հիվանդանոցներում և կալանավայրերում նույնպես նրան չեն գտել։ Որևէ նշան, որ նա կարող է ինքնասպանության դիմել, նույնպես չկա։ Գևորգը աշխատում է Բրբենքի բեռնափոխադրող ընկերություններից մեկում։ Goldman Sachs բանկի նախկին փոխտնօրենին մեղավոր ճանաչեցին։ Դիտենք տեսանյութը։ Նյու Յորքի երթևյալ ատենակալների դատարանը մեղավոր է ճանաչել Goldman Sachs բանկի նախկին փոխտնօրեն Fabrice Turin։ Նա մեղադրվում է խարդախության մեջ։ 34-ամյա բանկիրը, ով հիմա Չիկագոյի համալսարանում էկոնոմիկայի դոկտորական աստիճանն է ստանում, մեղավոր է ճանաչվել մեղադրանքի 7-ից 6 կետերով։ Այժմ Թուրին տուգանք է սպառնում, նաև ենթադրվում է, որ նրան կարգելվի զբաղվել ֆինանսական գործունեությամբ։ Հաջորդ դատական նիստում, որը դեռ չի նշանակվել, արդեն կորոշվի, թե ինչ կոնկրետ պատիժ է նրան ներկայացվում։ Թուրի դեմ մեղադրանք էր ներկայացվել 2010 թվականի ապրիլին ԱՄՆ արժեթղթերի և բորսաների հանձնաժողովի կողմից։ Համաձայն հետաքննության տվյալների, Goldman Sachs-ում աշխատելու շրջանում բանկիրը միլիարդատեր Ջան Ֆոլսոնի հիմնադրամի հետ հանցավոր համաձայնության է եկել նվազեցնելու նրա արժեթղթերը, որի հետևանքով ներդրողները ավելի քան 1 միլիարդ դոլարի կորուստ են կրել։ Տուրը կտրականապես հերքում է բոլոր մեղադրանքները, նշելով, որ բարձրագույն օղակի մենեջեր չի եղել և բանկի քաղաքականության մեջ լուրջ դեր չի կատարել, սակայն դատախազությունը ներկայացրել է գաղտնազերծված նամակ, որում նա դեռ 2007 թվականին իր հարցնացուին նախազգուշացնում էր հիփոթեկային ճգնաժամի վտանգի մասին։ Մեղադրանքներ ներկայացվել էին նաև Goldman Sachs բանկին, որը 2010 թվականին 550 միլիոն դոլար էր վճարել։ Մնացեք մեր եթերում և ծանոթացեք հայաստանյան և միջազգային նորություններին։ Կհանդիպենք վարկյաններ անց գովազդային դաթարից հետո։ Universal Plus Insurance ավտոմեքենաների ապավագրական ընկերությունը քաչ ծանոթ է հայկական շուկային, որին սպասարկում է ավելի քան 10 տարի։ Մատակարարում է լավագույն ապավագրություն ամեն տեսակի վարորդների համար և իհարկե մաչելի արժեքներով։ Ապավագրություններ կարող է գնել նաև հեռախոսով։ DUI-ները, թիկետները, ակսիդենտները խնդիրներ չեն։ Անվճար SR22 Homan Auto Discount։ Մինչև սեպտեմբերի 1-ը 0 դոլար միջնորդավճար լավագույն վարորդների համար։ Սպասարկումը հայերեն։ Մանրամասների համար զանգահարել 818-913-8158։ Կարևոր հաղորդագրություն Medicare-ի կողմից։ Միացյալ Նահանգներում Medicare-ի խարդախությունների պատճառով հասցված վնասները գնահատվում են միլիարդավոր դոլարներ։ Ահա այն պարզ քայլերը, որոնք կպաշտպանեն ձեզ և ձեր առողջապահությունը։ Պահպանեք ձեր Medicare-ի համարը ձեր կրեդիտ քարտերի նման։ Մի թույլ տվեք, որ մեկ ուրիշը օգտվի ձեր քարտից։ Եղեք կասկածամիտ, երբ որևէ մեկը առաջարկում է ձեզ անվճար բժշկական սարքավորում, ծառայություններ կամ փոխադրում ձեր Medicare-ի համարով։ Medicare-ին առնչվող ցանկացած կասկածելի իրավիճակում զանգահարեք 1-800-MEDICARE կամ 1-800-633-4227։ Օգնեք մեզ բացահայտելու և կանգնեսելու Medicare-ին վերաբերող խաբեությունները։ Լրացուցիչ տեղեկությունների համար այցելեք stopmedicarefraud.gov կայքեջը։ Dream Cars ավտոկենտրոն առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։